Coach, Marcus, Central Coach, tous sont venus à l'extérieur de la Merchel Sepatsel, Coach Fumer, Grishan, Village, Nachkin, Athenian Garden, Yev, Porto Patensi, Tioch, Nors, Tehnesa, Nikoi. Այստեղ իրոքերում մեծ աստեր Հունաստանից, միաժամեր շատ սիրված Հակոբյան հալությունը, շաբաթը 6 օր։ Մեր այս բաժինը ուզում եմ ձեզ ներկայացնել հայ արվեստի երգրամյա, լավագույն կատարողներից հայ երգի, Երազ Հակոբյանը։ Նա ժամանել է Մոսկվայից, որոշ ժամանակով, և մենք բախտ ունեցանք իրեն էլ անցկացնել շատ գեղեցիկ օրեր, Եվ արդեն մոդելում է նրավեք նրո ժամանակը և հույս ունեմ, որ այսօր մեզ ուրախացնե Երազ Հակոբյանը։ Oh, come on, Zion!
Yeah.